աշակերտներ եւ ուսուցիչներ, ես Հովհաննէս Թումանյանն եմ, ձեր հարազատ բանաստեղծը։ Ուրախ եմ, որ հնարաւորութիւն ունեմ ողջունելու ձեզ Մխչեանի միջնակարգ դպրոցի ողջ անձնակազմին։ Յուսով եմ, որ ձեր օրերը լի են լոյսով ու գիտելիքներով։ Միշտ ձգտեք սովորելու եւ ճանաչելու։ Յիշեք, գիրքը լաւագոյն ընկերն է։ Գործն է անմահ, լաւ իմացէք, որ խօսւում է դարէ դար։ Երնէկն իրան, որ իր գործով կ'ապրի անվերջ, անդադար։ Ամէն ինչի մաքուրն է լաւ է, միջավայրի, մարմնի, լեզուի, մտքի հոգու։ Ոչ մի պաշտօն կամ կոչում չկայ, որ հաւասար լինի։ Էվ կարելի լինի համեմատել մարդ կոչումի հետ։ Դպրոցը գրականութեան հիմքն է, գրականութիւնը՝ դպրոցի բովանդակութիւնը։ Գեղեցկություն, բարություն, ճշմարտություն, սրանք են կյանքում հիմնական։ Աշխատեք ձեր սիրտը պահել մաքուր ու լիքը ամենալավ ու ամեն բարի զգացմունքներով։ Ու մարդուն նայեցեք բարի սրտով ու պայծառ հայացքով։ Վերջապէս կը ցանկանայինք, որ մեր ազգն էլ կարողանար տեսնել, գնահատել ու պաշտպանել իր ծնած ուժերը։